Անվազն 3 մարդ է մահացել, 6-ն անհայտ կորած է համարվում իտալական Ջենոա նավահանգստում տեղի ունեցած վթարի հետևանքով։ Բեռնատար նավը մխրճվել է ծովափին տեղակայված հսկիչ աշտարակի մեջ, ինչի հետևանքով աշտարակն անմիջապես փլուզվել է։ Կառույցում եղած մարդիկ ծովն են ընկել կամ մնացել պլատակներում։ Հաղորդվում է, որ վթարի պահին այնտեղ 10 մարդ է եղել։ Դեռևս պարզ չէ, վթարի պատճառը մարդկային գործոնն է եղել, թե տեխնիկական անսարքությունը։ Փրկարարավոր օնողական աշխատանքները շարունակվում են։